Հիմա ես նայում եմ, ասենք ես զարմանում եմ, գորայք եկել է, ասենք նաև վարչական շրջանները, բնակավայրերը, ամեն անգամ ես հարցը բարձրանում եմ, արոտավայրի պրոբլեմ կա, բանի խոթարկի պրոբլեմ կա, եվ այլն, բայց երբ որ մենք մեր բազային տվյալները նայում ենք, մենք տեսնում ենք, որ ունենք հնարավորություն այդ հարցերը լուծելու, բայց այդ հարցերը շարունակաբար չեն լուծվում, եւ ի վիճայլոց արոտավայրերի եւ խոթարկների կառավարման ոլորտում մենք պետք է շատ լուրջ մի հատ դիագնոզ անենք, հետո հասկանանք ինչ ենք անում։ Եթե անհրաժեշտ լինի ուրեմն փոփոխություններ էլ պետք անել, եթե անհրաժեշտ միանշանակ անհրաժեշտ է, որ ենթակառուցվածքներ պետք է ունենանք, այսինքն ճանապարհներ, որ տանում է դեպի պոտենցիալ արոտավայրեր։ Եվ սա ընդ որում վերաբերվում է ոչ միայն Սյունիքի մարզին, այլ և մնացած բոլոր մարզերին։ Ես ուրիշ բան եմ հիշում։ Դուք հիշում եք, որ 2011 թվականին ես հիշում եմ, մեծ աղմուկ բարձրացավ այն մասին, որ Իրան Իսլամական Հանրապետությանից գործարարներ եկել էին և առաջարկում էին, որ Սյունիքի մարզից արոտավայրեր վերցնեն վարձակալության, հա, Իրան Իսլամական Հանրապետությունից մեծ բանը արոտավայրեր վերցնեն վարձակալության, որպեսի բանը լինի, այդտեղ մանր և ջրավոր անասունա չեսնեն, շատ մեծ աղմուկ բարձրացավ, ասին ոնց մեր արոտավայրերը և այլը ոնց կարանք տակ, բայց հիմա արոտավայրերը մեր ձեռի տակ են, մեր տրամադրության տակ են, ու պարզում է Սյունիքի մարզում ամենասուրն ադրված այդ արոտավայրերի թեման։ Իհարկե ստեղ այն նրբությունն են, որ մարդիկ բավականին երկար ժամանակ սովոր են եղել, այսպես ասած, արևելյան հատվածում արոտավայրեր օգտագործել, բայց իմ ասած ելեկել է, ես իմ ասածն են, որ մենք այսօր, հենց այսօր Սյունիքի մարզում, Հայաստանի Հանրապետությունում ունենք բավարար չափով արոտավայրեր, խոթարկներ, որպեսզի մեր անասնագլխականը առնվազն երապատկվի, առնվազն։ Ես չեմ ասում, եթե մենք պարզվի, որ ավանդական անասնապահությունը որոշակիորեն զուգահեռ զարգացնում ենք նաև խելացի անասնագոմերի համակարգը և այլ, ընդհանրապես ուրիշ տրամաբանություն կստացվի, դրա համար